Նախ ինչպես դուք սկսեցիք վերջից, ես էլ վերջից սկսեմ։ Մենք դժբախտաբար ունենք դառը փորձ, այդ որ ասում եք, չեմ պատկերացնում ստորագրեն ու չվավերացնեն։ Օրինակ հայ թուրքական արձանագրությունները ստորագրվել են, ախաստորագրվել են, ստորագրվել են, բայց չեն վավերացվել այդպես էլ։ Այնպես որ այդ ավելի բարձր մակարդակով բոլորի երաշխավորությամբ տեղի ունեցել, գիտեք ինչ պայմանով։ Այսինքն դա այդպես չի, որ դա կանխելու է Ադրբեջանին որոշիչ վավերացնել ու դա չանի։ Իսկ նպատակահարմարություններից ելնելով դրա մասին կարող ենք բազմաթիվ այլ, այսպես ասած, մեկնաբանություններ բերել։ Որ այո, կա, իսկ հիմա դուք ասում եք ծանոթությունները չփոխանցենք, լավ, եթե դուք ծանոթությունները չեք փոխանցում իրար, բայց անցել ենք արդեն ընթացակարգ։ Երկիրը իր ընթացակարգերով ամեն ինչ վավերացրել է։ Դա դառնում է մեր օրենսդրության մաս։ Եվ դա մեզ կարող են այո ասել, դուք ձեր արարածի տերը եղեք, դուք ձեր ասացի տերը եղեք։ Հիմա սահմանադրությունն էլ է մեր մասը օրենսդրության, բայց մեզ պահանջում են դա փոխել անգամ։ Հիմա մենք ընդունելու ենք մի ընթացակարգ, որը հայտնի չի Ադրբեջանի ինչ անելու, ու եթե ձեր տրամաբանությունն է գործելու, ուրեմն պետք է մենք նորից վերսկսենք, նորից զրոյացնենք, ասենք այն ինչ որ պայմանավորվել էինք, առ ոչինչ է։ Դե մենք դրա համար էլ ասում ենք, ինչի՞ եք դուք հիմա առաջ ընկել։ Թող անեն, հասնենք այն տեղը, որ իրար հետ արդեն կարող ենք վավերացումը կատարելու հասկանրավելությունը տալիս, երբ որ դուք ինքներդ էլ ասում եք, որ այո, կարող է ծանոթությունների փոխանցում տեղի փոխանակում տեղի չունենա։ Դա տրամաբանական, այո, ինչու՞ պիտի տեղի ունենա։ Այդ պարագայում բայց հիմա ինչ ենք անում, սպասենք ծանոթությունների ժամանակը գա։ Դա այդ հարցը մնում է կախված։ Երկրորդ հարցը, որ դուք ասում եք տեղորոշում եւ փոփոխություն է կատարվել, հենց ես էդ եմ ուզում իմանամ, այդ տեղորոշումը եւ փոփոխությունը որ պայմանագրով է կատարվել։ Դուք ասում եք ինչ-որ շտաբի քարտեզներ։ Դա այնպես բան չկա գրած մեր օրենքում։ Շտաբի քարտեզների վրա հղում չի կատարված։ Եթե այդ շտաբի քարտեզները կան եւ դուք ասում եք մենք չենք տեղորոշել, այլ վերականգնել ենք, այդ շտաբի քարտեզով ամբողջը վերականգնեք, ինչի՞ 12 կիլոմետրը մենակ կանգնել։ Այդ շտաբի քարտեզը գործում է այդ հատվածում, մյուս հատվածներում չի գործում։ Իսկ այս հարցը նորից կախված է մնում, անհասկանալի է։ Իսկ եթե դու մտածեք, որ անպայման այս կանոնակարգով էր պետք անել, որպեսզի սահմանազատում սահմանակացում անի, մենք Վրաստանի օրինակն ունենք, հիմա ընդանում է, չէ՞, այդ պրոցեսը Վրաստանի հետ։ Ոչ մի կանոնակարգ չկա, ոչ սահմանազատման, սահմանազատման գործընթաց է տեղի ունենում։ Նորմալ է, թող տեղի ունենա։ Իսկին այդ նույն պրոցեսը ինչու՞ ստեղ չի տեղի ունենում։ Մի դեպքում կարող ենք նույն խորհրդային միության սահմանները, չեն։ Վրաստանի հետ էլ նույն խորհրդային միության սահմաններն են։ Իսկ մի դեպքում դա աշխատում է, մյուս դեպքում չի աշխատում։ Շնորհակալություն, պարոշտամի։ Ի՞նչ է մյուս հարցն էլ, ես այդ վավերացման հետ կապված խոսեցինք։ Եվ սահմանադրությամբ դուք ասում եք սահմանությունն է որոշել, ես ասում եմ ձեր մարմինը խորհրդակցական մարմին է։ Սահմանադրությունը չի նախատեսել խորհրդակցական մարմնին, չի տվել լիազորություններ, որ այսպիսի հաստատքներ պետական նշանակության ծորակներ։ Այդ լիազորությունը դուք չունեք։ Ո՞վ է ձեզ այդ իրավունքը տվել, այս հրա մասին էր խոսքը։ Սահմանական դատարանն էլ դրան չի անդրադարձել։ Բոլորովին այլ հարցեր է վերլուծել։ Պարոն Գրիգորյան, համեցեք արձագանքը։ Շնորհակալություն։ Իրականության մեջ, երբ որ դուք գնահատում եք լիազորությունների հարցը, իմ կարծիքով մենք ստեղ պետք է երկու տեսանկյունից նայենք այդ հարցին։ Իհարկե, բնականաբար հնարավոր է, որ ձեր կարծիքը չփոխվի, բայց իմ կարծիքը մի քիչ այլ է։ Կա սահման գծելու ինստիտուտ կամ սահման որոշելու երկու պետությունների միջև, կա սահման վերականգնելու ինստիտուտ, որոնք մի քիչ տարբեր են իրավական տեսանկյունից իմ կարծիքով։ Որովհետև մի դեպքում, եթե դուք պնդեք, օրինակ, որ մենք պետք է նոր սահման գծենք, դա բավականին ռիսկային պնդում է, որովհետև մենք երբեք այդ մոտեցումը չենք ունեցել, չունենք և կարծում եմ չենք ունենա, որովհետև դա ղեր ռիսկային եմ համարում, անձամբ ես հաշվի առնելով որպես պրոցեսի մասնակից, հիմա լավ մասնակից եմ, թե վատ մասնակից եմ, դա ձեր գնահատելու հարց է։ Բայց երբեք չի կարելի ասել, որ մենք գնում ենք սահման գծելու և մեր լիազորությունների շրջանակը որոշենք որպես մարմին, որը պետք է սահման գծի։ Իհարկե դա անհնարին է և ճիշտ եք ասում, դա հակասահմանադրական է առնվազն, բայց մենք սահման գծելու խնդիր մեր առջև չենք դրել։ Մեր առջև դրված է սահմանը վերականգնելու և վերականգնելու
այն իրավական հիմքի եւ հենքի վրա եւ այն քարտեզների վրա, որոնք իրավական են։ Այսինքն նախ քարտեզը պետք է լինի տոպոգրաֆիկ, դե բնականաբար դուք էլ գիտեք, այսինքն ինքը պետք է լինի պրոֆեսիոնալ կազմված, կազմված մարմնի կողմից, որը ունեցել է նման լիազորություն, եւ նաեւ կազմված մարմնի կողմից, որը հիմք ունել այն իրավական փաստաթղթերը, որոնք իմպերատիվ են եղել այն ժամանակ եւ մեր եւ Ադրբեջանի Հանրապետության համար։ Վրաստանի այդ գործընթացի մասով ես ձեզ ասեմ, անկախ նրանից, թե ոնց է գործընթաց կազմակերպված, միևնույնն է, այդ գործընթացի արդյունքները, թե այս կանոնակարգով Հայաստանի այդ սահմանազատման գործընթացը, միևնույնն է, պետք է ամփոփվի միջազգային պայմանագրով եւ վավերացվի ազգային ժողովի կողմից, եւ փաստաթուղթը, որը հիմա մենք քննարկում ենք, կարծում եմ ավելի շատ պրոցեսուալ է եւ ինքը չի տալիս վերջնական լուծումներ այն իմաստով, որով որ դուք ձեր հարցի մեջ բարձրացնում եք, որովհետեւ սա ավելի շատ մեր համատեղ գործնական պրոցեսուալ նկարագրությունն է։ Ինչ վերաբերում է քարտեզներին, նո սա ամենաբարդ հարցն է այս գործընթացում, որովհետև գիտեք, որ ամբողջական քարտեզ գոյություն չունի, կան քարտեզներ տարբեր մասշտաբի, տարբեր ժամանակահատվածում հաստատված, տարբեր ժամանակահատվածներում հերթապահություններ անցած, այսինքն հստակության ուժի մեջ մտած, եւ այդ իմաստով վալ դեպքում ձեր հարցի հետ կապված 1976 թվականի գլխավոր շտաբի քարտեզն է, որի հիմքում կան իրավական Ադրբեջանի համար, եւ նաեւ այդ քարտեզ է 76 թվականի քարտեզը, որը կազմվել է մարմնի կողմից, որը նման լիազորություն ունեցել է խորթային ժամանակաշրջանում։ Եթե դուք ասեք, թե որ քարտեզն ավելի իրավական կամ որ քարտեզը դուք կարծում եք, որ ավելի ճիշտ հիմնավորված կլինի, ես կփորձեմ մեկնաբանել, հնարավոր է այդպես լինի, թե